Բարի գալուստ Թելենի խոհանոց կոնգրես հյուրանոցի բացօթյա լողավազանի տարածքից։ Մեզ մոտ տիրում է հրաշալի Երևանյան երեկո։ Առհասարակ կոնգրես հյուրանոցը համարվում է այն եզակի վայրերից, որը գտնվում է Երևան քաղաքի կենտրոնում։ Ունի բացօթյա հրաշալի լողավազան, կարող եք վայելել եւ ջուրը, եւ իտալական համեղ ուտեստները, համեղ հրաշալի գինիներ, եւ ինչու ոչ, այսպիսի օրիգինալ բաղադրատոմսեր, ինչպիսին պատրաստվում է Ջանլուկան այսօր երեկոյան պատրաստել մեզ համար։ Allora, Gianluca, buonasera. Buonasera. Allora, cosa prepariamo per stasera? Io lo so che tu vuoi fare una cosa originale. Questa sera facciamo la pasta al fumé. Coach fumé, pasta al fumé. Շատ հետաքրքիր ու օրիգինալ ուտեստ է եւ քիչ տարածում ունեցող։ Այդ իսկ պատճառով բոլորիս համար հետաքրքիր է լինելու թե պատրաստման եղանակը, թե համտեսել հետո։ Սկսենք, անդիամո։ Դիչամո, cosa facciamo prima? Նախ սկզբից ես ձեզ ասեմ, որ նախորոք մենք ունենք այստեղ պատրաստած լոլիկով սուգո, որը Ջանլուկան նախորոք արդեն պատրաստել էր, որը պատրաստ, վաո։ Մեր մոտ վտանգավոր բան է ընտեղի ունենում, որովհետև Ջանլուկան դավայի մեջ լցրեց կոնյակ, շարունակեմ սուգոն նկարագրել։ Այս սուգոն պատրաստելու համար Ջանլուկան օգտագործել է սոխը կտրատած զեյթունի ձետի մեջ, մի քիչ թավայի մեջ տապակել, հետո ավելացել կտրատած ապխտած լիս, ավելացելով հետո մեկ հատ տնական պատրաստած սասիչա, ապխը նրբերշիկ եւ մի քիչ կոնյակ։ Մամա մի այ պերիկոլոզո։ Նո։ Ես արդեն վախենում եմ ես կոնյակի հետ աշխատելուց։ Հետո այս պահին ավելացրեցինք սուգոյի վրա, օ, կոմենա, այդ ի՞նչ է վինա։ Մամա միա, կե բելո, կյանքում ես կան սիրում բան ես չէի տեսել, պարմիզան պանիրը սկսել է վառվել, նենց հաճելի խիտ բույր ունի այս պահին։ Դիչե որ է պաստա, սուգոյի մեջ ավելացրեցինք եպած պաստան, եվ այս ամենը ինձ թվում է ավելացնելու ենք արդեն պարմիզանի մեջ։ Sì, dopo mettiamo tutto qui. Dopo mettiamo lì, intanto si scioglie il parmigiano con la fiamma e poi si assapora tutto col sugo e la pasta. Mamma mia, che buono sembra. Allora, se il parmigiano pandi octagorzuma, forse che stratazzel zer kentzari mec, vore fete, voi ci mein hamere carli octagorzel tar beru testneri het, հարուստ կալցի պաշար է հանդիսանում, որի կարիք ունենք բոլորս։ Մի փոքր խորհուրդ նաև մայրիկներին։ Երբ բալիկները դառնում են 4-ից 6 ամսական եւ մենք սկսում ենք նրանց հավելյալ կերակուր տալ, ավելացրեք ուտելիքներին մի փոքր պարմիզան պանի, մածուխ կամ քերուկ վիճակում։ Դա իմ իջալոց սեփական փորձից եմ ասում։ Allora? Allora adesso si sta mescolando tutto, fa la cremina di parmigiano. Mamma mia, non avevo visto una cosa così. Ու մի սուգոյով պաստան, որը արդեն համեղ էր, ավելացնում ենք այս կրակով, կրակ անջատվեց, բայց արդեն վառվող պարմիզանի մեծ տատարը, ասենք, ինչ ասենք, ինչ ասա, պարմիզանի ֆորման, առասարակ պարմիզանը ծնվում է հենց այսպես։ Մենք խանութներում ուտում ենք արդեն կտրտած կտորներով, տեսքով ենք արդեն խանութներում տեսնում նրանց։ È pronta, la vogliamo? È pronta già, mamma mia! Vogliamo assaggiarla? Possiamo assaggiare? Պատկերացրեք, արդեն պատրաստ է, բայց մի խոր տանը սենց բաներ չեք կարող պատրաստել, սա այն եզակի օրիգինալ ուտեստներից է, որ ուտելու համար պետք է գաք ստեղ, ինձ թվում է։ Մինչ համտեսելը, կարծում եմ, կենթանի ավազում ընդեղ, մինչ համտեսելը մենք պետք է ընտրենք ինչ գինի են խմում ես հրաշալի ուտեստը համտեսելու համար։ Վլադ, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Ես ես անգամ բերել եմ հետս աննախադեպ լավագույն հայկական խաղում գինի, որը պատրաստված է Հայաստանում, խաղողը աճեցված է Հայաստանում եւ պատրաստված է Հայաստանի հայ գինեգործով։ Հիմա այսօրվա դրությամբ ինքը ինչով է ամենալավը, որովհետեւ պատրաստվում է տրադիցիոն մեթոդով, շշերում հնեցվում է 1.5 տարի։ Այո։ Խնդրեմ։ Բրավո։ Դու կարող ես դուս ես տատո բրավո կոնֆորտ։ Ինչու ես խորհուրդ եմ տալիս այս խաղուն գինին, ուշադրություն դարձեք, որ ես ասում եմ խաղուն գինի, ոչ թե շամպայն։
որտեղ շամպայնը լինում է միայն Ֆրանսիայից հատուկ սահմանված շրջանից, որը կոչվում է շամպայն։ Այլ ըմպելիքները ալկոհոլային նման շամպայնի իրավունք չունեն շամպայն կոչվել, հա։ Իմիջայլոց ասեմ, որ քյոշը այդպես է իր անունը, քյոշ օրիջինս բրյուտ, այսինքն ինքը չոր է։ Ես խորտ կտայի այս գեղեցիկ եւ ոչ պակաս երևի ուտեստի հետ։ Ինչ կասես։ Ինձ թվում է շատ համերը շատ սազելու են, հեսա փորձենք ու ասենք ձեզ մի անգամից։ Գնացինք համտեսելու մեր ուտելիքը, վառվող ուտելիքը։ Վլադ, ու տեսա՞ր ինչ հետաքրքիր պատրաստվեց այս ուտելիքը։ Այո, ես կողքից նայում էի, հետևում էի։ Ես ուտե նախանձում։ Ամբողջությամբ։ Գրացե, Լուկա։ Գրացե, ոյ։ Գրացե։ Հրաշալի համով բանը, շատ համով։ Անպայման պետք է փորձեք։